գիտնականներ կան, որ գիտությունով զբաղվում են ու հայ են իրանց կոչում, բայց այդ ամեն ինչը ներկայացնում ասում է, «Յա, դե ոնց կարա լինի»։ Դե հենց այդ ոնց կարա լինին ա մեր տունը քանդում։ Ասա, Արման ջան։ Ուզում եմ իբր թե իրենք կարճ խելքով Պրիվետ, ժողովուրդ։ Են քանդում, ուզում եմ իրենք կարճ խելքով ինչ որ բան հայտնաբերի, այն մի կոպեկ ավել փող առնելու համար, բայց չի հասկանում, թե ինչ վատ բաներ անում։ Հա, Ագրավի համաստեղության կանադառնանք։ Մեծ սիրով։ Ուրեմն տեսեք, ուզում եմ հետը այս մի քանի հատ նկար կար։ Սա Պորտասարն է։ Աֆրիկացիներ, աֆրիկացիների մարմինների վրա դաջվածներ, ուզորներ եւ այլն նախշեր։ Սա Պորտասարի սյուներից է։ Էսի մաքուր վիճակում ստեղ արդեն մենք ենք բան արել։ Էս Հա, գծանշում, որ ավելի հստակ երևա։ Հա։ Էս քարի վրա ոնց որ ասի տարբեր քանդակներ կան Պորտասարում 12,000 տարի առաջ, տարբեր մեր թվարկությունից 12,000 տարի առաջ։ Ուրեմն տես, ստեղ էս քարերն են, սյուներն են, մի խոսքով, տարբեր տեսակի, ես ուզում հասնեմ այն սյուն, տես այն, որ ասեն, Մողեսի նկարը որ կար, որ ասի ինքը փոքր է, այդքան մեծ չի։ Սա է, սա ասենց իրանց սյուներին տարբեր տեղերում, ուրեմն տարբեր քանդակներ կան։ Պորտասարում։ Սա օձի, վիշապի քանդակն է։ Ասենք, էլի միանգամից մարդիկ մտածեն ինչ են, ստեղ արդեն անգղի մասին է խոսքը։ Այո։ Ստեղ արդեն անգղի, անգղներն են ստեղ։ Որ սա ամեն ինչը իրանք տիեզերքից են օգտվել։